Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի Անի Երանյանը ինստագրամյան իր էջում նոր լուսանկարներ էր հրապարակել, ցույց տալով, թե ինչպես է անցկացրել իր հերթական երեկոն։ Հրապարակմանը կից դերասանուհին մեջ բերել էր բանաստեղծ Պետրոս Հոկտանյանի տողերից մեկը, նշելով. «Վայելիր ինձ հետ այս ակնթարթը, քանի ապրում եմ ու դեռ չեմ խամրել»։ Զրույցի ժամանակ էլ Մհեր Բաղդասարյանը խոսել էր անձնական մի քանի թեմաների մասին ու արել մի շարք բացահայտումներ։ Անդրադառնալով հարցին՝ արդյոք հիմա պատրաստ են տանիք կազմելու, Մհերը նշել էր. «Հիմա ավելի հաճախ եմ մտածում այդ մասին, բայց հիմա ավելի պատրաստ չեմ, քան մի քանի տարի առաջ, որովհետև հիմա ավելի խելացի եմ նայում այդ ամենին։ Ես հասկանում եմ, որ անպայման ցանկացած դեպքում մարդ պիտի լույս աշխարհ բերի երեխա և գիտակցված ընտանիք կազմի։ Ես կարծում եմ, որ երեխան պետք է ծնվի սիրո արդյունքում և սիրող ընտանիքում, որպեսզի դու այդ երեխայի նկատմամբ մեղք գործած չլինես։ Ես հույս ունեմ ու որոշ դեպքում վստահ եմ, որ դա տեղի կունենա իմ կյանքում։ Ես դեռ ընդամենը 35-36 տարեկան եմ, մինչև 40 ինձ ժամանակ եմ տալիս։ Չեմ ուզում երեխաս գնա դպրոց, ես լինեմ լրիվ սպիտակ մազերով պապիկ։ Միայն սիրահարվածությունը, միայն այդ հեղեղուկ էմոցիան չի կարող ջրել այդ ծառը։ Առաջին հերթին պետք է լինի համատեղելիություն, հետո վստահություն մարդու նկատմամբ»։ Անի Երանյանի հետ հարաբերությունների մասին պատմելիս էլ Մհերը նշել էր. «Մենք երկուսս երջանիկ ենք ու երջանիկ ենք միասին։ Մարդիկ ունեն անձնական կյանքի գաղտնիության իրավունք և միևնույն ժամանակ հանրային մարդ են ու տարբեր առիթներով պիտի հանրության համար տեսանելի լինի ինչ-որ իրավիճակներ։ Ուղղակի հանգիստ եղեք։ Մենք երկուսս երջանիկ ենք ու փառք Աստծո, միասին ենք հիմա երջանիկ։ Մենք հրապարակում ենք ցանկացած լուսանկար, վիդեո, երբ դա զգում ենք, երբ երջանիկ ենք ու ուզում ենք այդ երջանկությամբ կիսվել։ Դրա տակ չկա որևէ թաքնված մի բան կամ հնար»։ Տարիներ առաջ Մհերը հարցազրույց էր արել Անի Երանյանի ու Մովսես Երեմյանի հետ ու անդրադառնալով այդ թեմային ասել էր. «Սցենարով գրված կինո, որևէ մեկի մտքով չէր կարող անցնել, որ 12 տարի առաջվա թեման կարող էր հիմիկվա թեմայի հետ առնչվել, բայց այն ժամանակ դա շատ երեխայական թեմա էր և իրենց համար, և ինձ համար։ Անիին առաջին անգամ տեսել եմ Ֆաինայի ատելյեում ու շատ տարօրինակ միախառնված էմոցիաներ ունեի։ Հետաքրքրվածություն կար, բայց պիտի անկեղծ լինեմ, այդ քիմիան առաջացել է պատահական ու ժամանակի ընթացքում»։ Հիշեցնենք նաև, որ Մհերի ու Անիի սիրավեպի մասին լուրերը սկսվեցին իրենց ռեալիթի շոուից հետո, որի հիմքում նրանք դրել էին իրենց հարաբերությունները։ Ռեալիթի շոուի երկրորդ եթերաշրջանի առաջին էպիզոդում Անին համաձայնել էր հարաբերություններ սկսել Մհերի հետ։ Այդ շրջանում թվում էր ամեն բան լավ է, զույգն էլ իրար լավ է հասկանում։ Ինստագրամյան էջում էլ Անին ու Մհերը դարձան ամենասիրելի զույգերից մեկը, սակայն էպիզոդներից մեկում Մհերը խոստովանեց, որ Անիին խաբել է ու հանդիպել այլ աղջկա հետ։ Այս էպիզոդից հետո Անին դադար խնդրեց ու ամիսներ շարունակ էր, ինչ նոր էպիզոդ չկար։ Զույգն էլ համատեղ հրապարակումներ չեն անում։ Նրանց երկուսի հրապարակումները խիստ աշխատանքային էին։ Այդ շրջանում Մհերը հաճախ էր լինում Հայաստանում, այստեղ նկարահանելով իր տետատետ հաղորդումը, դե իսկ Անին զբաղված էր նոր նախագծի նկարահանումներով։ Սակայն որոշ ժամանակ անց Մհերը կոտրել էր այս դադարը, Անիի հետ համատեղ լուսանկարով կիսվելով ինստագրամյան իր էջի սթորի բաժնում։ Բայց այդ ժամանակ տպավորություն էր, թե Անին դեռ նեղացած է, քանի որ նա այդ սթորիով իր էջում այդպես էլ չէր կիսվել։ Ավելին, այլ հրապարակումներ էր արել հենց դրանից հետո։ Ինստագրամյան իր էջում կազմակերպված հարցուպատասխանների ժամանակ էլ նշել էր, որ իրենք շոուն ավարտին կհասցնեն և այն կրկին կվերսկսվի։ «Ես ինձ գիտեմ» հաղորդաշարի ընթացքում էլ Մհերը խոսելով Անի Երանյանի հետ հարաբերությունների մասին պատմել էր, որ չի խոսում նրա հետ և իրենք այլևս ընկերներ չեն։ Ի դեպ հենց այդ հաղորդման ժամանակ լրագրողը ևս մի բացահայտում էր արել։ Որպես ամոթալի պատմություն Մհերը մի դեպք էր հիշել, երբ ինքը ընդամենը 23 տարեկանում Լոս Անջելեսի ակումբներից մեկում հանդիպել է աշխարհահռչակ դերասան Լեոնարդո Դի Կապրիոյին և ցանկացել է լուսանկարվել նրա հետ։ Վերջինս էլ մերժել է, իսկ անվտանգության աշխատակիցները Մհերի խոսքով ոլորել են ձեռքերն ու դուրս հանել։ Սակայն արդեն հիմա զույգը չի խուսափում համատեղ հրապարակումներից ու նման հրապարակումներով հաճախ է ուրախացնում հետևորդներին։ Դրանցից մի քանիսն էլ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։